Վազգենը Վանոյի ամենամոտ ընկերներից մեկն էր։ Մահացել է Վանո Սիրադեղյանը։ Վանո Սիրադեղյանի ընտանիքը, որդին Խաչատուր Սիրադեղյանը և կինը Ռուզան Տոնոյանը գուժում են գրողի, հրապարակախոսի, պետական, ազգային, քաղաքական գործչի մահը, որը տեղի է ունեցել նախորեին։ Այս մասին հայտնում է 4-րդ իշխանությունը։ Վանո Սմբատի Սիրադեղյանը ծնվել է 1946 թվականի նոյեմբերի 13-ին։ Հայաստանի Հանրապետության անկախության առաջին տասնամյակում զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության պետական առանցքային պաշտոններ 90-ական թվականներին եղել է Հայաստանի Հանրապետությունում իշխանության եկած հայոց համազգային շարժման առաջնորդներից։ 1966-ից 1969 թվականներին Վանո Սիրադեղյանը ծառայել է ԽՍՀՄ-ի բանակում։ 1974 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանը, աշխատել է մի շարք պարբերականներում։ 1982 թվականին դարձել է Դրուժբա նարոդվամսագրի մրցանակակիր։ 1988 թվականից անդամակցում է նորաստեղծ հայոց համազգային շարժում կուսակցությանը։ Նույն թվականին անդամագրվել է Ղարաբաղ կոմիտեին, աստիճանաբար դառնալով Լևոն Տեր-Պետրոսյանի թիմի ակտիվ դերակատարներից։ Նույն թվականի դեկտեմբերին խորհրդային իրավապահ մարմինների կողմից կոմիտեի մի շարք անդամների հետ ձերբակալվում և բանտարկվում է մինչև 1989 թվականի մայիսը։ 90-ից 91 թվականներին աշխատել է որպես Հայաստանի Հանրապետության անտառատնտեսության վարչության պետ։ Գրեթե միաժամանակ 90-ից 92 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր թիվ 13 ընտրատարածքից։ 91-ից 92 թվականներին աշխատել է որպես Հայաստանի Հանրապետության նախագահի ներքին քաղաքականության և սոցիալական հարցերի խորհրդական։ 92-ից 97 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար։ 97-ից 98 թվականներին Երևանի քաղաքապետ, գրեթե միաժամանակ 97-ից 99 թվականներին ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր թիվ 13 ընտրատարածքից։ 99 թվականի մայիսի 30-ին կրկին ընտրվել է Հայաստանի Հանրապետության ԱԺ պատգամավոր արդեն թիվ 75 ընտրատարածքից։ Հանդիսացել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ։ Վանո Սիրադեղյանը Հայաստանի Հանրապետության կուսակցության անդամ է, 90-ից 92 և 97-ից 2000 թվականներին ղեկավարել է ՀՀՇ կուսակցության վարչությունը։ Վանո Սիրադեղյանն ամուսնացած է, ունի 5 երեխա։ Նյութի աղբյուրը Yerevan Times.com։ Հայաստանի տարածք Պուտինի լեզվի սայթաքումը թե կոշտակ Նարգնալիևին իրականացվում են ականաձերծման աշխատանքներ, ընդ որում ուշադրություն դարձնենք երկու կողմում, թե Ադրբեջանի տարածքում, թե Հայաստանի տարածքում։ Սա հատված է Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի ԱՊՀ պետությունների ղեկավարների հեռավար վեհաժողովում ունեցած ելույթից։ Հասկանալի է, որ ելույթի այդ հատվածը վերաբերվում էր Արցախում հրադադարի հաստատմանն ու դրանում ՌԴ ջանքի, ռուս խաղաղապահների դերակատարմանը։ Պուտինի հայտարարությունը առաջացնում է բավականին հետաքրքիր հարց։ Պուտինը խոսում է նաև Հայաստանի տարածքում ականաձերծման աշխատանքի մասին։ Կարծես թե հայտնի չէ Հայաստանի Հանրապետության տարածքում ականաձերծման աշխատանքի մասին, որը իրականացնում են ռուս խաղաղապահները։ Համենայն դեպս հարցն առաջանում է հենց այդ համատեքստում, կա այդպիսի աշխատանք Հայաստանի Հանրապետության այսպես ասած միջազգայնորեն ճանաչված սահմաններում։ Թե Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը Արցախն է ճանաչում որպես Հայաստանի տարածք։ Իհարկե հնարավոր է անել ամենատարբեր ենթադրություններ և հնչեցնել գնահատականներ, այսպես ասած ըստ ճաշակի կամ քաղաքական նախասիրության։ Սակայն բոլոր դեպքերում բավականին ուշագրավ է Ռուսաստանի Դաշնության նախագահի ելույթի ձևակերպումը, հատկապես այն իրողությունների ֆոնին, որ վերջին օրերին ծավալվում են Արցախյան ուղությամբ, ադրբեջանցիների թույլ տված հրադադարի խախտումների տեսքով։ Բանն այն է, որ դրանք իհարկե նաև բավականին որոշակի հարված են ռուսական խաղապահարակելության այսպես ասած քաղաքական դիրքերին։ Ինչի առիթով էլ կարող է հարց առաջանալ, արդյոք Պուտինը գործածելով Հայաստանի տարածք արտահայտությունը պատասխանում է Մարտակերտում ռուս խաղապահների ներկայությամբ հայ խաղաղ բնակչին սպանելու Ադրբեջանի քայլին։ Առավել ևս, որ Պուտինը դեռևս 2020 թվականի նոյեմբերին էր բավականին թափանցիկ ակնարկել այն մասին, որ խաղաղապահներին թիրախավորելու դեպքում Ռուսաստանը կարող է ճանաչել Արցախի անկախությունը։
Իհարկե բարի ուղիղի իմաստով թիրախավորում են թե ոչ խաղապահները, այլ Արցախի բնակիչները կամ ՊԲ-ի դիրքերը, սակայն Ռուսաստանում ըստ ամենայնի գնահատել են, որ հաջորդիվ արդեն կարող են թիրախում ավելի և ավելի ուղիղ հայտնվել խաղապահության քաղաքական հիմքերը։ Հետագա բարդություններով այդ պարագայում գուցե Պուտինը որոշել է ակնարկել Ադրբեջանին, որ մինչ այդ բարդությունները ավելի շուտ կարող են այցելել Բաքվին։ Իհարկե այդ ամենը կրկնենք, կարող են լինել զուտ ենթադրություններ, քանի դեռ հստակ պարզաբանումներ չկան ՌԴ նախագահի արտահայտության վերաբերյալ, հասկանալու համար դրանց քաղաքական ակնարկ կամ լեզվի սայթակում լինելը։ Նյութի աղբյուրը առաջին է եմ։ Եգիպտոսը թույլ չի տա, որ Թուրքիան իր քիթը խոթի Աֆրիկա, Կահիրեն դիմել է ԱՄՆ-ին։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, թուրքական մամուլը հայտնում է, որ պաշտոնական Անկարան պատրաստվում է հարվածային Բայրակտար ռադասներ վաճառել Եթովպիային և Մարոկոին։ Այդ մասին հայտնում է Reuters լրատվական գործակալությունը, հղումանելով իր աղբյուրներին։ Նշվում է, որ սա լուրջ դժգոհություն է առաջացրել Եգիպտոսում, ով մտավախություն ունի Աֆրիկայում թուրքական ազդեցության մեծացումից, մանավանդ որ արդեն մի քանի տարի է Թուրքիա-Եգիպտոս հարաբերությունները լարված են իշխանապողությունից հետո։ Եգիպտոսի անվտանգության ծառայության երկու աշխատակից հայտնել են, որ Եգիպտոսը դիմել է ԱՄՆ-ին և եվրոպական մի քանի երկրին, որպեսզի սարսափի թուրքական ատասների վաճառքը աֆրիկյան երկու երկրներին, նշվում է գործակալության հայտարարության մեջ։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Բոլոր բժշկական կենտրոններում վերահսկողություն է իրականացվում պատվաստման կեղծ սերտիֆիկատների տրամադրումը բացառելու համար։ Հայաստանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հավաստիացմամբ Հայաստանի բոլոր բժշկական կենտրոնները պատշաճ վերահսկում են, որպեսզի հնարավոր չլինի պատվաստման կեղծ սերտիֆիկատներ ստանալ։ Արմեն Պրեսի հաղորդմամբ այս մասին նախարարն ասաց հոկտեմբերի 16-ին լրագրողների հետ հանդիպմանը։ Ուսումնասիրությունները միայն մեկ բժշկական կենտրոնում չեն իրականացվում, այլ ամբողջ հանրապետությունում։ Բոլոր բժշկական կենտրոններում էլ վերահսկողությունը սահմանվել։ Իրավապահները խիստ հսկողության տակ են պահում այդ գործընթացը։ Շատ կարևոր է ճիշտ պահին հայտնաբերել դեպքերն ու կանխել, քանի որ նման ոչ իրավաչափ գործողությունները վնասարար են։ Քաղաքացին, որը պատվաստման կեղծ սերտիֆիկատ է ձեռք բերել, կարող է հետո վարակվել։ Այդպես աղճատվում է ամբողջ վիճակագրությունը, շեշտեց Անահիտ Ավանեսյանը, անդրադառնալով այն փաստին, որ կորոնավիրուսով վարակվելուց հետո քաղաքացին 90 օր կարող է չպատվաստվել, նա տեղեկացրեց։ Հաճախ են դեպքերը, երբ քաղաքացին վարակվում է, բուժվում, սակայն բուժումից հետո դեռ 1 կամ 2 ամիս կեղծ դրական պատասխանները գրանցվում։ Նախարարի խոսքով դա նշանակում է, որ ռնդթեի մնացորդներ դեռ պահպանվում են օրգանիզմում և հնարավոր չի լինի հասկանալ պատասխանն իսկապես դրական է, թե չեն վերացրել բուն հիվանդության հետևանքները։ Այդ պատճառով էլ մասնագիտական խորհուրդը որոշել է, որ վարակվելուց հետո 3 ամսվա ընթացքում ՊՌՇ թեստի պատասխանն անհրաժեշտ չէ, բայց դա չի նշանակում, որ անձը պետք է սպասի 3 ամսին։ Ախտանիշների վերանալուց 14 օր հետո նա հանգիստ կարող է պատվաստվել։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Աշխարհի 1000 պետությունների ղեկավարներին եմ դիմում։ Միգուցե սխալվեցի, որ գրեցի, սակայն այժմ անդրադառնամ Պուտինին և կասեմ հետևյալը։ Ստեփան Գրիգորյան։ Ստեփան Գրիգորյանը Facebook-յան իր էջում գրել է. «Դիմում եմ աշխարհի 1000 երկրների ղեկավարներին»։ Միգուցե սխալվեցի, որ գրեցի 1000, քանի որ ձեր զորությունը մենք հայերս չենք տեսնում։ Պարզապես չեք կարողանում մի մուտանտ ազգի, որին կոչում են Ադրբեջան, չեք կարողանում լեզուն կտրել։ Այժմ անդրադառնամ Վլադիմիր Պուտինին։ «Դու թագավոր ես, թե ով ես, չես կարողանում ալիևի ականջները կտրես քոքից»։ Աշխարհի հազորները ծիծաղում են քեզ վրա, չէ՞ որ դու ես հարցի երաշխավորը եղել։ Իսկ ընդհանուր ասեմ, Հայաստանը ոչ մեկ չի կարող կուլ տալ, առավել ևս մասնատի ու խլի։ Կկանգնենք բկներիդ, իմացեք, որ հայը գնչու չի դառնա, որպես թափառական ազգ։ Եթե դուք արդարեք, այդ դեպքում հայերին զենք տվեք, ու հայը կբնաջնջի Ադրբեջանը, կնվիրի ձեզ»։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։